Mer hayvanı sıran istiyor. Germanya için bere kereleyin. Gute zanlelin iki eleler. Մի կորիզի պատմությամբ ստեղծված Հակոբի նեկտարինի այգին այսօր արդեն 7 հեկտար է։ 3-ը բերքատու, 4-ը նորատունք։ Որտեղից ձեռք բերեցիք տնկիները։ Հենց այդ մի ծառը որ ունենք, հենց այդ մի ծառից մենք էսի բազմացրել ենք։ Կարճ ժամանակ անց Հակոբը հասկացավ, որ նեկտարինի մշակությունը եկամտաբեր գործունեություն է։ Ավելին իր փորձով կիսվեց համագյուղացիների հետ, որի արդյունքում Նալբանդիանում ավելի քան 10 ընտանիք հիմնել է նեկտարինի այգի։ Մի տարի, երկու տարի հետո արդեն Ջոգին գորես աբրանքը, ասենք հնարավոր է որ շահդասնենք ու հնարավոր է կարանք արտահանենք ու տենց շահդասել ենք, հիմի շատ գոհ ենք։ Սկզբնական շրջանում բերքը քիչ էր, փոքր ու մեր քիմքին անծանոթ համային հատկանիշներով։ Սակայն կարճ ժամանակահատվածում Հակոբը գտավ գերմանական դեղձին հայկական համու հոտ փոխանցելու սեփական մեթոդը։ Ծիրանի վրա պատվաստելու ծառը ավելի երկարացիա դառնում ու իա բերքն էլ ավելի լավ առնում որակով։ Այստեղ ունեմ 5 տարեկան ծառ, ասենք որ միջև մի 100 կիլո, 150 կիլո դաժե կարմա բերք տա։ 10 տարեկան ծառ ունեմ, միջև 200 կիլո, այսինքն մշակելուց է։ Հայկական ծիրանի վրա պատվաստված գերմանական նեկտարինը մեծ պահանջարկ ունի ռուսական շուկայում։ Ռուսաստանում ձեռքից ձեռք անցնող պտուղը Հակոբ նարտահանողներին վաճառում է 350-ից 500 դրամով։ Մի 2-3 տարի հետո սրանից արդեն կունենամ երևի մի 100-ից ավել տոննա։ Բերքի 80%-ը արտահանում եմ։ Կարելի ասել երևի ավելի շատ։ Սեզոնից դուրս բերքն ավելի թանկ վաճառելու համար սառնարանային տնտեսություն է հիմնում։ Դիմել է գյուղատնտեսության ոլորտին տրամադրվող վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորման ծրագրի։ Թանկ ծախ է, դրա համար սառնարան եմ ուզում սարքեմ։ Դաժարթին հիմք ունեմ թափած ու ծախսը մի քիչ շատ է, գրվել եմ 0% վարկից։ Նեկտարինի մշակությունը միայնակ է անում։ Ինքնուրույն է յուրացրել բոլոր նրբությունները, սակայն բերքի հավաքին մասնակցում են ավելի քան 30 մարդ։ Արևուկը ժամուտի զոր միջև իրի գվարվեցը կաղես, 900 կիլոմիտոն է կկաղես։ Բերքը մեկ առ մեկ խնամքով դասավորում են արկղերի մեջ, որ նեկտարինը հանկարծ չվնասվի, գյուղացու արած գործը ջուրը չընկնի։ Ես չարճար եմ կնենք ապսսում, անո ինչ գիտի ինչ ենք աստել, չարճրվ է։ Ես տղեն քանի ու գիշերներ չի քնե, որ ջրելա։ Ծաղկանուշ Միրզոյան, Դավիթ Մաչկալյան, լուրեր։